այսօրվա այս կախարդը ես կեղնիմ։ Ես կեղնիմ ու երկու բառ կփոխանցեմ Փաշինյանին։ Էդ կերած խնձորդ, կերած կուկուրուզդ, կերած սուջուխդ, կերած բանջարով ապուրները հայկական, կերած պերաշկիդ, կերած կուկուրուզը, հա, կուկուրուզը ասեցի, կերած հայկական էդ ուտելիքները օր կերել ես, հարամ եղնի։ Հարամ եղնի էն առումով, որ նկատել եմ, կոնկրետ ես Լեննագանի մեջը, չգիտեմ, դուք ձեր տարածքներում էլ տեսեք ու զգացել եք հմի իմ ըսածս ձեր քաղաքների մեջը կամ մարզերի մեջը։ Օր հարամ եղնի էն առումով, օր դրոշակները քեզի հայկականին ճերերը օրա հանել է տվել։ Որտեղ օրա կա, ժողովուրդ, խպած դրոշակներ, քան իմ տեղիմ տեսած տեղերը, բանը արդեն հանել են։ Ինքը, ինքն է թե ով է, բանը հանել են տվել դրոշակները, արդեն դրոշակներն են հանել տվել, բանը իրանց կխանգարե քրիստոնեությունը, իրանց կխանգարե ժամը, իրանց կխանգարե 44 օրվա պատերազմի ընթացքում մահացած զոհվածների լուսանկարները դպրոցների մեջը հանել կու տա։ Իրան ինչ կապված է հայկականի հետ, իրան կխանգարե, ինքը այդպես բան չի եղել, գոյություն չունի, ինքը հայկականությունը կուրանա ու հայկականությունը դրոշակները հանել է, արդեն հասել է հեշտը դրոշակներին, դրոշակներն է, որտեղ խպած կա, դրոշակները հանել է։ Կոնկրետ իմ տեսած դրոշակները, որտեղ ես միշտ դրոշակ եմ խպած տեսել, այդ դրոշակները չկա, հանել են։ Ինքը հանել է տվել արդեն դրոշակները, ասիկ արդեն ապասնի է։